Ոստիկանները որտեղից են ֆինանսավորում։ Որտեղից են ֆինանսավորում, որպեսզի ցույց տան, որպեսզի ցույց տան։ Չէ, ուրեմն դուրս եկեք մի հատ ստեղից, եթե ձեզ թվում է, թե դուք կարաք այստեղ հանձնաժողովի նիստի մասնակցեք, այ քեզ բան։ Հա կարանք ձեզ, հա կարանք ձեզ լիքը բան ասենք։ Թե ձեզ մենակ Աղվան Վարդյանը կարա հրապարակի շենքում բան ասի։ Պարոն Մանուկյան, ուրեմն դուք ձեր չափը ճանաչեք։ Ուրեմն դուք ձեր չափը ճանաչեք, հաջորդ անգամ։ Հերիքը քեզ եղավ այ, հերիքը քեզ եղավ էլ մյուս անգամ ձերը չբարձրացնես ստեղ։ Լրագրողների չէ, ընդդիմադիր լրագրողների, ում որ ծառայում են, նա էլ կներեք արտահայտությանս համար պաստուպիտ է ալնում։ Գողականը, պարոն Մանուկյան, ձեր շեֆերն են ու ձեր շեֆերի շեֆերն են, պարոն Մանուկյան։ Այն որ ազգային ժողովի, այն որ ազգային ժողովի ամբիոնից պարեկների աշխատավարձ այս 5 տարի է սարքել եք, մեկը հենց դուք, պարոն Մանուկյան, թիրախավորման թեմա։ Պարեկները 300,000 են ստանում, պարեկները 300,000 են ստանում, բայց կներեք էլի։ Եկեք աշխատենք գուցե։ Այս վեճը դռնից ենք, մենք անդադ կարանք անենք լրագրողները, տեսեք ինչքան շատ են բոլորը, սենսացիային ման գալի եկանք, բարով եք եկել։ Հիմա սենսացիաները վերացավ։ Շարունակում ենք աշխատանքը։